Ես լրիվ անկեղծ ձեզ ասեմ, որ ես 25 տարիների քաղաքական կենսագրության մեջ լրիվ անկեղծ երբեք քաղտեխնոլոգիա իմ ժողովրդի վրա չեմ կիրառել։ Հավատացնում եմ ձեզ նաև, որ ես այդ քաղտեխնոլոգիաներին տիրապետում եմ շատ-շատ լավ։ Ես բազմաթիվ գրքեր եմ այդ ուղղությամբ կարդացել, 60 տարեկանից հետո 3 ուսուցիչ եմ ունեցել, որոնք ամենաթանկ վճարվողներն են եղել, որոնք Հայաստան է բերել NDI կազմակերպությունը, որոնք անհատական դասընթացներ են անցկացրել իմ հետ, եւ ես աշակերտի նման թուղթագրիչով առավոտյան գնացել եմ, երեկոյան հետ եկել։ Ես գիտեմ քաղտեխնոլոգիաները, այդ լայվերը, այդ ձևերը, բայց ես այդ չեմ կիրառում։ Ես ուզում եմ ձեր առաջ կանգնած ասել ճիշտը։ Ես ուզում եմ ասել, որ ես Հայաստանի ապագան տեսնում եմ լուսավոր։ Էդմոն Մարուքյանն ասում է, Արամ Սարգսյանը հույսի վաճառական է։ Ես չեմ նեղանում դրանից։ Ես համարում եմ, որ մեր Տեր Հիսուս Քրիստոսն էլ հույսի վաճառականն էր։ Ու ամենամեծ հույսի վաճառականը, որտեղ ինքն ասում էր, մեռնելուց հետո էլ կյանք կա, հարություն կա։ Ես չեմ կարող այդ կարգի հույս տալ, բայց ես տեսնում եմ այն հույսը, որ մենք ոտքի կանգնելու ենք։ Ես տեսնում եմ այդ հույսը։